Շնորհակալ եմ։ Ես եկել եմ ձեզ տեսնեմ։ Երաշխավորված խաղաղություն, Բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք։ Գագիկ Ծառուկյանը շարունակում է նախընտրական քարոզարշավը։ Հերթական ուղղությունը Տավուշի մարզն է։ Չնայած հորդառատ անձրևին, Աչաջուրում մարդիկ հույսով ու հավատով էին Գագիկ Ծառուկյանին սպասում։ Ինչպես բոլոր բնակավայրերում, այստեղ եւս հանդիպումն անմիջական էր, ջերմ։ Բոլոր տեղերը հանդիպում եմ, շրջում եմ, գյուղերով, տարածքներով, հիմնական բոլորի խնդիրը մեկն է։ Բոլորն ուզում են խաղաղություն, ուզում են իրենց վիճակի բարելավում, պայման հնարավորություն իրենք իրենց աշխատանքով աշխատեն, իրենց տունը պահեն։ Սա որ ուշադրություն դարձնեն, անտեսված չլեն։ Ճիշտ է թե ոչ։ Շատ ճիշտ է։ Գնալով ամեն ինչը քանդվում է, չի զարգանում։ Որ այսօրին ենք, ոչ ճիշտ կառավարումն է։ Մարդ պետք քաղաքից է նշանակում, որ կյանքում ոչ ժողովուրդ հետ շփվել է, ոչ աշխատել է, ոչ կարա կազմակերպի, մարդու մատից փուշանի, ոնց կարելի։ Պետք է մարզպետը, որ տարածքից ընտրվի, որ ժողովուրդը ճանաչում է, ժողովուրդը հետ շփված լինի, հասկանա տիրապետի, որ մարդիկ էլ ասեն հալալ է։ Դե չէ միայն փափուկաթոռին նստելով նշանակում են, թե ով ավելի կարողում է ճարտար խոսի կամ ես իմ գովաբանի։ Դրա համար անպայման պետք է այդ հարցերը կարգավորվի ժողովուրդը։ Չէ՞ դե ժողովուրդը անձրևի տակ է, մի քիչ, բայց անձրևը լիություն է։ Առանց անձրևանոցի անկեղծ հարազատը հարազատի նման են միմյանց հետ շփվում։ Շատ են խնդիրները Աչաջուրում։ Մարդիկ նեղսրտած են, բողոքում են։ Գյուղատնտեսությունը չի զարգանում, հետընթաց է։ Նախ բարով եք եկել Աչաջուր, ասեմ, որ Աչաջուրում խնդիրները շատ են, կոնկրետ եւ գյուղատնտեսության ոլորտում եւ ընդհանրապես պատկերացրեք, ռոռոկման ջրի մեծ խնդիր ունենք, անունը Աչաջուր է, բայց նույնիսկ խմելու ջրի մեծ խնդիր ունենք։ Գիտե գյուղնախարարություն չունենք, ինչի մասին ենք մենք մտածում։ Ապրես, դրա համար հիմնականն են ծարած, որ քանդվի։ Այո։ Գյուղնախարար չկա, մարդը պետք է գնա դիմի։ Այսօր պարարտանյութը սիլիտրան դառնա 13000, սիլիտրան արժի 5000, 6000, թող գյուղնախարարություն լիներ, պատվիրեր, բերեր, տար գյուղապետին, գյուղապետներ իր ժողովրդին, ասե ըստ հեկտարի բաժաներ, ասե տարցանի եղբաջան, ոչ թե 13000, 6000-ով, 7000-ով, աշնաննել, բերքը կհավաքես, բերքը կծախես, կբերես մեր փող կտաս։ Այսօր գյուղացին բերք ու բարիք ստեղծող մարդ է, սահման պահողն է, ժողովրդին կերակրողն է, նրան պետք է ուշադրություն դարձնեն, հնարավորություն դարձնեն, արտոնություն տան, դոտացիա տան։ Պատրաստվեք լավ փոփոխությունների, ասում է Գագիկ Ծառուկյանը, առջևում Հիսուս Քրիստոսի արձան համալիրի բացումն է, որը մեծ հնարավորություններ կընձեռի մարդկանց։ Անկախ ամեն ինչից սպասեք լավ փոփոխությունների, որ ժողովուրդը իր առօրյայի վրա զգա։ Ես քայլը կատարել եմ։ Կառուցում եմ Հիսուս Քրիստոսի արձանը, որ գոնե մեր հայությունը աշխարհին ասելու բան ունենա։ Չեն ասելու Բրազիլիա, ասել են Հայաստան։ Աստծո կամոք 27 թվականին կբացենք, ամեն ինչ կփոխվի, կզարգանա, շարժ կլինի, ասում եմ միլիոնավոր տուրիստներ են գալու, այդ տուրիստներն էլ կան միլիարդավոր գումարներ ամնալու մեր երկրում, ժողովրդին ամնալու, պետությանն ամնալու։ Ու տենց հարկավոր է 2-3 հատել մեծ ներդրումային ծրագիր իրականացնել, կյանքը կփոխվի։ Թեև անձրևը սաստկանում է, բայց մարդիկ հանդիպումն ընդհատել չեն ցանկանում։ Դորջան, անձրևա գալի մի թրջվեք, շարժվենք, ձեր ցավը տանեմ։ Եթե ասեք արդեն։ Կորկորատո բարձունքը Բրազիլիայի, որտեղ Քրիստոսի արձանն է, մեր հատիսի կեսն էլ չի հասնում։ Այնպես որ։ Հիմա մի բան ասեմ, շնորհակալ եմ։ Հիմա բացի դա, դրա կողքը մյուս արիտակել, նոյան տապանն եմ կառուցում, որ ամբողջ աշխարհը թնդացնենք, որ բոլորը գան տեսնեն, մենք ձեռագիր ունեցող, պատմություն ունեցող ժողովուրդ ենք։ Ես եմ շնորհակալ, Բնակիչների հետ հարցուպատասխանից հետո հարգանքի տուրք է 44-օրյա պատերազմում անմահացած հերոսների հիշատակին։ Մեր գյուղից երիտասարդներ ունենք զոհված 44-օրյա պատերազմի ժամանակ, որից մեկը Շիրակ Գասպարյանի հայրիկը կառուցել է եկեղեցի ընդամենը 50 մետր այստեղից վերև է։ Կխնդրեի, որպեսզի բարձրանանք, այնտեղ հայրիկն էլ մեզ այնտեղ սպասում է։ Մեծ ուրախությամբ։ Նախ մոմավառություն է, հետո հուզիչ հանդիպում հերոսի հոր հետ։ Ձեզ համբերություն։ Բոլորից ինչ էլ ասենք միևնույն այդ վիշտը կոսատում կա, այդ սպինկա։ Տղայից գիրքն բանաստեղծիչն է։ Եթե ժամանակ ունենաք կրթ։ Անպայման կրթամ ձեզ համբերություն։ Պատվաբան տղա է եղել։
Ավարտել է 22 տարեկանում։ Եվրոպայի 18 համալսարանների քննություն արտվել Հայաստանում, ընդունվել, ասես բապ գնամ բանակ կամ։ Այդ վիշտու ցավը երբ այդ խոստում է, միայն ու միայն պետք է որ ազգը հարգի հիշատակի գոնե վիշտը թեթևացնի։ Ժամանակները շատ են փոխվել։ Կապ չունի, հարգողը հարգում է, ամուսնացած է, թե ամուսնացած չէր, շերից ամուսնաց։ Լավ է։ Հայրենիքից ինձ որ գնացել միացել այս տղաների։ Ձեռագիր են թողի, որ մեր հայ ժողովուրդը հպարտ կարելի գլուխը բարձր կա։ Արժանեն իրենք հարգանքի մեծ իրան ցավը տանեմ։ Որթեկորույս ծնողը Գագիկ Ծառուկյանին միայն մեկ խնդրանք ունի։ Քզոր մարդիկ։ Մի բան ստեղծեցեք, սահմանները պահեք։ Միակ բանն է դա։ Ուրեմն դրա համար ինձ մեր ծրագրում կա, որ երիտասարդին ամփոփ զինվորին ինչքան էլ որ ցանկանա, սահմանին կանգնելու իրավունք չունի։ Սահմանի վրա պետք է կանգնեն պայմանագրային փորձ ունեցող ծառայողները, որոնք լիարժեք պատերազմել են, մասնակցում են, տիրապետում են։ Ձեզ համբերություն, եղբայր, համբերություն։ Ձեր գործային հաջողություն։ Շնորհակալ եմ։ Նախընտրական քարոզարշավը շարունակվում է Իջևանում, այստեղ արդեն երկինքը պարզ է, իսկ հանդիպումը ժողովրդական ասուլիսի է վերածվում։ Հարցեր տալու հնարավորությունն առաջինը երիտասարդներինն է։ Մենք կուզենանք, որ երկիրը փոփոխվի, մեր կյանքն էլ փոփոխվի երկրի հետ միաժամանակ։ Կուզենանք, որ երիտասարդ ընտանիքները ավելի ինքնավստահ լինեին ապագայում, ավելի կայացած զգային իրանց, քան թե ներկայումս։ Որ մենք ծրագիրը կազմել ենք այս անգամ, մեթոդապես փոխել են, որ ցանկացած ոլորտի ներկայացուցիչներ, որ ոչ թե լուրջ դեմքով նստեն ծրագիր կազմեն, այլ ասեմ շրջեք Հայաստանով մեկ, քաղաքներով, գյուղերով, ոլորտի մարդկանց հարցրեք, ինչ խնդիր ունեն, ինչ խնդրեմ ունեն։ Հիմա ասեմ, դու ներկա ես։ Ու կհիշեք, որ ասեցինք Իջևանում առաջարկ եղավ բազմազավակ ընտանիքների արտոնություններ, դուք Հիմա ոչ թե միայն Իջևանում պետությունը մասնավորի միջոցով միասնավոր հետ միասին կարողանա բնակարաններ կառուցեն։ Թե իմաստնն էլ է։ Բնակարաններ կառուցեն, կազմակերպեն, որ դու ամսական 120,000 դրամ վճարելով, ոչ թե դա վարձ վճարես, այլ 5 տարի հետո այդ տունը մնալու է քեզ, որ պետք է քայլեր կատարվեն, որ մեր երիտասարդները ամուսնանան, ավելի շատ երեխաներ ունենան, մենք այսքան կորցրած երեխաներ ունենք, որ համալրվի, ոչ թե թողեն գնան։ Բազմազավակ մայրը բողոքում է մեր երկրում չգրված, բայց գործող խնամի ծանոթ բարեկամ սկզբունքից։ Ես ինչ դիտակից եմ դարել, ձեր անունն եմ լսել իմ ընտանիքի շուրթերից ու կցանկանամ, որ ձեր նման մարդիկ մեր երկրում շատ լինեն, որովհետև ես ինչ լսել եմ, ձեզանից միայն լավն եմ լսել, բարեգործություն եմ լսել ու ինչքան էլ ապրել եմ Հայաստանում, շատ դժվար օրեր եմ ունեցել ու հասկացել եմ, որ Հայաստանում ծանոթի բարեկամի դար է։ Լրիվ արդարացի ես ասում, այո, այսօր հիմնական պետք է արդարության սկզբունքը լինի բոլոր տեղերում, որ դու որ մրցույթին էլ մասնակցես, թե աշխատանքի ընդունվելու, թե որ այդտեղ իմանաս, որ հաղթելու է խելացին, բան իմացը արդյունավետ է։ Այսօր այս օրինենք, որ ճիշտ ընտրություն չեք կատարել։ Պետք է մարդը փորձառու լինի, մարդը սրտացավ լինի, չլուծվող խնդիր չկա։ Մենք ծրագիրել ունենք, թիմնել ունենք, ծանոթությունել ունենք, կապնել ունենք, ցանկություննել ունենք, ձեր ցավը տանը։ Խնդիրները միայն սոցիալական չեն, արդարության դեֆիցիտ ունենք։ Ընտրությանն ընդառաջ վախի մթնոլորտ են փորձում ձևավորել։ Պարոն Ծառուկյան, վախենում է ժողովուրդը, ինչից է վախենում։ Վախենում են, որ տղեն աշխատում է տղից կանեն Կոտայքի մարզում 52 հատ պարեք, գործից հանել են, որ մարդը քննությունն է հանձնատեստացել, որ հերը իմ աշխատողն է, աները իմ կողմնակիցն է, եղբայրը իմ կողմնակիցն է, հանել են։ Իջևանցի գրող բանաստեղծ Լյուբիկ Չիբուխչյանը հանդիպման է եկել իր հեղինակած Դյուցազունի լեգենդը գրքով։ Այն Գագիկ Ծառուկյանի կյանքի ու գործունեության մասին է։ 6 տարի առաջ 27,000 դրամ թոշակ է ստանում, հարգելով Գագիկ Նիկոլաիչին, ես էլ Հայրանուց Նիկոլաիչա, վերցրեցի գիր գրեցի դեր մասին Դյուցազնի լեգենդը, Դյուցազնը այնպես կա, ինչպեսին դուք կաք։ Արմենին եմ հազնում, Արմեն ջան։ Չէ, տուր ինձ, շատ հիացած եմ, շատ տպավորված եմ, որ իմ ազգի մեջ կա այդպիսի մեծ մարդ, ես ուզում եմ քո հետ մի հատ էլ վերևը բարձրանալ, նա ինչ պատմական բան ենք արել։ Ամսի 15-ի ժամը 10-ին ես քեզ սպասում եմ։
Իջևանում եւս Գագիկ Ծառուկյանը տարբեր ծրագրեր է իրականացրել, օգնության ձեռք մեկնել բազմաթիվ ընտանիքների։ Հանդիպումն առիթ է եւս մեկ անգամ երախտիկի խոսք ասելու։ Գագիկ Սահակյանն է մեծանը, որը կրում է Գագիկ Ծառուկյանի անունը։ Զազոր, սպորտով պարապում ես։ Ապրի Գագիկը, ապրի։ Ես ուզում եմ, որ Ծառուկյան Գերդաստանի արմատները աշխարհով մեկ տարածվեն։ Տիկին Ռոզա Ծառուկյանի նման մայրեր շատ լինեն, որ ձեզ նման որդիներ բերեն։ Ես 7 թոռ ունեմ, որ այդ 7 թոռի մեջ մեծանում է Գագիկն ու Ռոզան։ Չզորա Գագիկ, ասում։ 7 թոռ ունեմ։ Ամսի 7-ին, Համար 7-ին։ համար 7-ին։ Սակալ եմ։ Հաջողություն եմ ցանկանում քեզ։ Մեր ցավը գիտես որ սոված մարդ են կընտրում, սոված մարդ, որ կյանա մեղրի կարած խտի ու չի թողի որել։ Խոցավը տանեն, դուքները տեղը բայեք։ Փոշակների հարցով էլ պարոն Ծառուկյան ինքն էր առաջարկն արել, որ ձեզ զեկուցեցինք, ասացիք զբաղվեք, որ նվազագույն սպառողական ազատամուտից եմ ուզում մեզ մոտ էլ հանդիպում ունել։ Խոցավը տանեն։ կամպայն։ Հանդիպումից հետո համակիրների ուղեկցությամբ Գագիկ Ծառուկյանն ու թիմը շրջում են Իջևանի փողոցներով։ Երաշխավորված խաղաղություն ունենալու համար մարդկանց կոչ են անում հունիսի 7-ին ընտրել համար 7-ին։ Հունիսի 7-ին համար 7-ին Իջևանը ընտրում են համար 7։ Այնուհետև այցելում են Իջևանի Սուրբ Ներսես շնորհալի եկեղեցի Մոնվարում մեր երկրի բարօրության համար։ Երթի ընթացքում Գագիկ Ծառուկյանին ողջունում եւ հաղթանակ են մաղթում նաեւ շենքերի պատշգամբներից, իսկ անցորդները իրենց աջակցությունն են հայտնում։ Այցի ավարտին Գագիկ Ծառուկյանը ծաղիկներ է խոնարհում Արցախյան պատերազմի հերոսների հիշատակին նվիրված հուշարձանի մոտ։ Պարոն Ծառուկյան, մենք ուզում ենք քանի որ մենք ձեզ շատ ենք սիրում։ Եվ բնավիրեք ստեղը։ Գոշավանքի հարակից տարածքում է հաջորդ հանդիպումը Գոշ գյուղում։ Մարդիկ եկել են լսելու Գագիկ Ծառուկյանի խոսքն ու իրենց աջակցությունը հայտնելու։ ԲՀԿ ղեկավարը մանրամասն ներկայացնում է իրենց ծրագրի հիմնադրույթները, հավելում այսպես այլևս չի կարող շարունակվել։ Քանի տարի քաղաքականության մեջ եմ, իմ նպատակը եղել է զարգացնել, ծաղկացնել, կապը կա, ցանկությունը կա, հնարավորությունը կա, ծանոթությունը կա։ Հա 20%, 25% որոշում չի կայանում, ժողովուրդ։ Պետք է նարություն լինի, իսկ մենք այդ գործի մարդ ենք, գիտենք, որ ճիշտ մարդիկ պետք է լինեն։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը 8 տարի է, երկրի ղեկին է, բայց մարդկանց սպասելիքները չեն արդարացել։ Միայն չիրականացած խոստումներ ու վիրավորանք։ Ժողովուրդը հոգնել է ու հիասթափվել, փոփոխություններ է ուզում։ 8 տարի պարոն Փաշինյանը ղեկավարում է, մեկը տասեք ինչ արել։ Բացի հանձնելուց, բացի պարտվելուց, բացի զոհեր տալուց, բացի գույք հարկ ավելացնելուց, բացի դատարկ խոսալուց, սուտ խոսալուց։ Ինչ է, մի բան կարակ ասեք։ Ասֆալտներ, այսօր մի հատ գալիս է ամառ նորից սա քանդում է, գոնե 5 տարի գարանտիա ունենա եղբայր։ Ոչ թե ծանոթ բարեկամով տենդեր էլ չկա։ Ժողովուրդը հոգնել է հայույանքից, այդ ստից, խափելուց, մարդը ուզում է իր դարդու ցավին մասին խոսած, իր խնդրի մասին խոսած, իր խնդիրը լուծես։ Թող մեկը կարողանա Ծառուկյանին հակառակ ասի։ Այսօր Ծառուկյանը 3 գույնի սարուշկա է հագի, նույնն է հագնում, ասում են սարուշկա չունի, մի գույնի է։ Կամ Ծառուկյանի տղեն Բելարուսիայում է, բերել, արա գնացեք դուք մեր գերիներին բերեք։ Ամոթը, խայտարակ ենք լինում, խաղաղություն եք բերել, բայց գերիները այսօր մեր գեներալներն ու նախագահները այնտեղ նստած են։ Ինչ խաղաղության մասին կարող է։ Գագիկ Ծառուկյանը հորդորում է ժողովրդի հետ ազնիվ լինել, արձագանքում է նաև իր մասին հայտարարություններին։ Ձեզնից մեկն եմ, ձեր կողքն եմ եղել, Նիկոլ Փաշինյանին ձայն եմ տվել, իմ դեպուտատը հավատալով իր խոսքին, որ այո, Արցախ Հայաստանա եւ վերջ, մենք չենք եկել հող հանձնելու, մենք եկել ենք պահելու, ասել է։
ասելա, ժողովուրդը տուգանքի մատերիալ չի, ասելա, այսօր տուգանքները ավելանալով, ոչ մի բան չեն արել, հələ շատ բառ ունեմ ասելու, նրանք այսօր ներվայնացած, նարտայնացած, որ Ծառուկյանը պար ժողովուրդ հետ հասկանալ լեզվով, խոսում է, ասում է, խնդիրը պրոբլեմը, հետիկա ժողովրդին խապեք, խաղաղություն եք բերել, Ժորժ ջան, այսօր Ալիևը խաղաղություն է բերել մեր հետ, Ալիևի պահվածքը դուք նայում եք, դուք ձեզ զգում եք որպես հայ, որպես հզոր մարդ, ոնց որ ասում է, Ծառուկյանին ընտրեցիք, ընտրելու եք Լուկաշենկոին, ես էլ ասում եմ, ով ՔՊ-ին ընտրեց, դա ընտրելու Ալիևին, որտեվ եթե Ալիևին ու Էրդողանին, ես էլ եմ մեղավոր, որ նույն Նիկոլ Փաշինյանի համար հրապարակում գնացել ձայն եմ տոյին դեպքում, հավատացել եմ, բայց այսօր ոնց տվել են գնացել պետք է փողենք ձեր ցավտանը, այո։ Ցածր կենսաթոշակ, պետական պարտքի ավելացում, աշխատանքի բացակայություն, մարդիկ տարբեր խնդիրներով են կիսվում։ Պարոն Փաշինյանը 10,000 դրամ ավելացրել է թոշակները, ու ասում է ինչ են անելու թոշակառունները 10,000 դրամը։ Բայց ես իմ մի դեղի համար 7,000 դրամ հավելավճար են ուզել, ես չեմ կարողացել վերցնեմ իմ դեղը։ Մայլյան, ես ասեմ, բոլորը լավ հիշում եմ, որ թոշակառուները թոշակը պակասեր, որ ասում էին թոշակառը գումավելացեք, չեն կարող միս առեն։ Հիշում եք երևի, որ ասեց, միշտ չեն կարող առնեն, թող խոտ ուտեն, ասել են, թե չի, ասել է, թե ոչ։ Հիմա 10,000 ավելացնելով ընտրության դեմ, ասում են 10,000 ու կարան գնան Եգիպտոս էլ գան, հա, իհարկե, պետական պարկը 15 միլիարդ է, ժողովուրդ ջան, 15 միլիարդի ոչ գործան են կառուցել, ոչ մի բան չեն արել, մենակ ասֆալտ են գցել, 15 միլիարդով կարելի էր 15 հատ խոշոր ծրագրեր, որը միլիոնավոր մարդիկ կաշխատեին։ Չկա ուրա 15 միլիարդ, մեկը հարց եմ տալի ես, թող մեր վարչապետի թիմակիցներ են, որոնք սա Հարվարդեն ավարտել, այտենց ճարտար խոր, թող մեկը պատասխանի 15 միլիարդը, ձեր ցավը տանեմ, ԿՊԱ-կաներ ջան, մի հատ ներկայացեք, դուք եկել եք 8 միլիարդ, 7 միլիարդից արկել եք 10, ամեն տարի 1 միլիարդ, ինչ է կարել, սենց երկիր չեն կառուցում, ինչքան զուսպ է մնացել։ Շատ շագետները չեն բացել, այլ լիարժեք զբաղվել ենք մեր քարությամբ, իմ սկզբունքն եղել, իմ թիմակիցներն եմ ասել, ցեղ շփորտել չկա։ Ես իմ տեղը նստած փորձում են էլի ասել, բայց ես թույլ չեմ տալի։ Իմ բարձրությունն պատասխանեմ։ Ծառուկյան ջան, ձեր արած գործը ձեզ մեծարել է։ Մեր գյուղում ձեզ հարգում են, ձեր անունս եմ ասիցի գլխին, լավ իմացեք։ Իշխանության պնդմանը, թե վերջապես խաղաղություն է եկել, այստեղ չեն հավատում։ Ինձ ավելի շատ հետաքրքրում է անվտանգային հարցերը մեր Հայաստանի, որը այսօրվա դրությամբ ոնց մտածում եմ, ոչ մի անգամ այսպես վտանգավոր չի եղել մեր վիճակը։ Մենք պետք է երաշխավորած խաղաղություն ունենանք։ Մենք ալև հետ պետք է պայմանավորենք խաղաղությունա, թուղթը ստորագրում ենք, սահմանը գծում ենք, որցե մեկը մեկին չի խանգարելու, ինչ եղել է կանգնում ենք։ Այդ ժամանակ նրանք դա կլինի Չինաստանը, դա կլինի ասենք Ռուսաստանը, Ամերիկան երաշխավորում են։ Դուք համաձայնեք, ով փորձեց խախտել, ուրեմն մենք իրան պատժել ենք։ Այդ ժամանակ կարանք մենք պատերազմի դռները փակենք, հանգիստ զբաղվենք մեր երկրի զարգացման, բարեկեցության, բարգավաճման։ Հիմա չկա տես բան, անգիր արած խաղաղություն են վերել։ Եղբայր, այդքան զոհերը տվել եք, այդքան հողերը հանձնել եք։ Դե այն վաղ տայիք, ոչ զոհերը կլներ, ոչ մի բան էլ չէր լինի։ Անկեղծ ու ջերմ հարց ու պատասխանից հետո Գագիկ Ծառուկյանը մարդկանց ուղեկցությամբ բարձրանում է Գոշավանք, Մոնվառում։ Այնտեղ նրան ողջունում է Տավուշի թեմի առաջնորդական տեղապահ Տեր Սամվել Վարդապետ Մխիթարյանը։ Ուրախ ենք, որ նաև ուրախ տրամադրությամբ եք, որովհետև շատ կարևոր է, որ այս ամբողջ ընթացքը մեր ժողովրդին չպառակտի, այլ մնանք Աստծո սիրո մեջ, ինչպես Աստծո առաջնորդությամբ նաև դուք եք մեր Սուրբ եկեղեցին։ Աստված օրհնի բոլորիդ։ Ինչու օգտակար ենք։ Լավ, ձեր օրհնությունը ստացանք, շատ շնորհակալ ենք, Աստված պահպանի։ Գոշում նույնպես մարդիկ ամեն քայլափոխի մոտենում են ԲՀԿ ղեկավարին, ձեռք սեղմում, հաղթանակ մաղթում։ Ձեզ ցանկանում եմ սրբապատ։ Շնորհակալ եմ, զգացված եմ։ Շնորհակալություն, ստեցում դե։